Տրնդես, միթե սա հեթանոսական տոն է, միթե աղանդները ճիշտ են ասում, որ սա կրապաշտություն է, եկեք պարզենք։ Ոմանք ասում են, թե սա հեթանոսական տոն է, ոմանք մեղադրում են հայ առաքելական սուրբ եկեղեցուն կրապաշտություն սովորեցնելու մեջ։ Սիրելի հավատացյալներ, այսօր փաստարկներով հերքելու ենք Տրնդեզի կամ Տյառընդառաջի, հատկապես փետրվարի 13-ին տոնվող նախատոնակի մասին արծացվող բոլոր սուտ բամբասանքները, որովհետև թե աղանդավորները, թե ժամանակակից կիսահեթանոսները խափում են ժողովրդին, շարունակելով քարոզել խորհրդային տարիներին տարածված անհեթեթությունները։ Ոստի խոսելու ենք ժողովրդի մեջ անգիտությամբ տարածված սնոտի ապաշտության մեղքի մասին, ինչպես նաև կրակը աստված կոչելու պարսկական կրոնի մոլորության և կրակից վախենալու կրապաշտության, խարույկի վրայից ցատկելու արարողության առաջացման պատճառների ու դրանց իմաստների, աղանդավորների և նեոհեթանոսների քարոզած կեղծ գաղափարների ու տիրոջն ընդառաջ գնալու սուրբ խորհրդի մասին։ Սիրելիներ, որքան հնարավոր է շատ տարածեք այս տեսանյութը, բացատրենք մեր մտերիմներին, որպեսզի այլևս ոչ ոք իր տգիտության արդյունքում չգայթակղեցնի ու չխափի մեր հայրենակիցներին, որովհետև թե հեթանոսները, թե աղանդների չհովիվները և թե մեր եկեղեցու մեջ գտնվող անգետ մարդիկ մոլորեցնում են բոլորին, ասելով, թե Տրնդեզի խարույկի վրայով ցատկելը հեթանոսություն է և անընդունելի է Աստծո համար։ Խոսելու ենք երկրորդ օրինացի այն հատվածի մասին, որը աղանդավորները շատ են սիրում մեջ բերել, սակայն դա կապ չունի Տրնդեզի տոնակատարության հետ։ Եկեք սկսենք, ինչի համար ենք Տյառընդառաջի նախատոնակին վարում խարույկը և ցատկում դրա վրայով։ Միթե դա սնոտի ապաշտական արարողություն է։ Ոչ, սիրելիներ, խարույկի վրայից ցատկելը որևէ կապ չունի կրապաշտության հետ։ Ընդհակառակը, կրակի վրայից ցատկելով մենք հրճակում ենք այն, որ քրիստոնեությամբ մենք ազատվել ենք կրակը, լուսատուները, տարերքը, բնության մեջ առկա տարերն ու ձեռակերտ կուրքերը պաշտելու, դրանք երկրպագելու, սնոտի վախով դրանց ծառայելու ստորացուցիչ և սատանայական գերությունից, որի պատճառով Աստծո պատկերու նմանություն մարդը ստրկացել էր այդ ամենի միջոցով խափող դևերին, քանի որ խարույկի վրայից թրչելը ոչ թե երկրպագություն կամ ծիսական պաշտամունք է, այլ անարգանք։ Այս մասին առավել մանրամասն կխոսենք մի փոքր ուշ, բայց ցավով պետք է նշենք, որ մեր ժողովրդի մեծ մասը իր անուսում լինելու պատճառով շուրջ մեկ դար շարունակ Տրնդեզի խարույկի վրայից թրչելուն վերագրել է չարը վերացնող ինչ-որ զորություն, որը պարվական առասպել է և սնահավատության դատապարտելի մեղք։ Այսինքն, նրանք, ովքեր մտածում են, թե կրակի վրայով ցատկելով ազատվում են անեծքներից, դժբախտությունից, հաջողություն են տանելու իրենց տուն, օրհնություն են ստանալու, նրանք կրապաշտությամբ են զբաղված, բայց դա չի խոսում նրա մասին, որ եկեղեցում կրապաշտություն է քարոզվում, որովհետև ամեն մարդ իր համար է պատասխանատու։ Տրնդեզի խարույկը կապ չունի այդ ամենի հետ, մարդիկ են սխալ մոտեցում ցուսաբերում։ Սիրելի ժողովուրդ, Աստված ամենագետ է և նրան հայտնի է մեր մտածումներն ու սրտի խորհուրդները։ Ուստի մի մեղանչեք այդպիսի սնոտի ապաշտությամբ, ինչը կրապաշտություն է, որովհետև եթե որևէ մեկը մոխին ու կրակին ինչ-որ անհիմն զորություն և սուրբ օրհնություն է վերագրում, ապա ոչնչով չի տարբերվում հեթանոս կրակապաշտներից։ Մաքրեք ձեր միտքն ու գիտելիքները այսպիսի աղբհիշեցնող գաղափարներից, որովհետև դրանք խորհողներն ու կատարողները ծանր մեղք են գործում տիրոջ առաջ։ Ցանկալի չէ նաև այս տոնը տոնել տան բակերում եկեղեցի չգնալով, այլ հնարավորինս պետք է աշխատել մասնակցել փետրվարի 13-ին երեկոյան եկեղեցում կատարվող արարողություններին, և որ ամենակարևորն է, բուն Տյառընդառաջի տոնը տոնել փետրվարի 14-ին, մասնակցելով 40-օրյա մանուկ Տեր Հիսուս Քրիստոսին տաճարին ընծայելու արթիվ մատուցվող Տյառընդառաջի Սուրբ և անմահ տոնական պատարագին, որպեսզի ճշմարտապես ընդառաջ գնանք տիրոջն ու ընդունենք նրան մեր մեջ։
Իսկ աղանդավորներն էլ մարտնչող տգիտությամբ այս ամենով գայթակղվելով հավատում են իրենց մոլորեցուցիչ աղանդապետերին ու մեր ժողովրդին խաբելու և հայ եկեղեցուն զրպարտելու համար, աստվածաշնչից խեղաթյուրելով մեջբերում են երկրորդ օրինացից կրակով անցկացնելու մասին հատվածը, որն իհարկե ողջակի զման և ոչ թե կրակն անարգելով խարույկի վրայից թռչելու մասին է։ Երբ միտեղ ասվում է, թե ձեր մեջ թող չգտնվի այնպիսի մեկը, որն իր տղային կամ դստերը կրակի բովից անցկացնի, կախարդությամբ կամ գուշակությամբ զբաղվի, թռչուններին նայելով կանխագուշակումներ անի, ապա Սուրբ գրքի մեկ այլ հատվածներում հայտնապես բացատրվում է, թե ինչ բան է այդ կրակով անցկացնելը, ասելով, թե նրանք, հեթանոսները, հանուն իրենց աստվածների գարշելի բաներ են անում, որոնք ատելի են տիրոջը, որովհետև նրանք իրենց տղաներին ու աղջիկ հանուն իրենց աստվածների այրում են կրակի վրա։ Այս մասին հստակորեն գրում է Սուրբ Եզեկիել մարգարեն։ Տերն ասաց ինձ. «Մարդու որդի, միթե չես դատելու ողային և ողի բային, նրանց պատմելու իրենց անօրենությունները, քանի որ նրանք շնացան և արյուն կա նրանց ձեռքերին. Նրանք իրենց խորհուրդների մեջ էլ էին շնանում, իրենց որդիներին, որ ինձ համար էին ծնել, բոցի միջով էին անցկացնում. Այն աստիճան գործեցին իմ դեմ, որ նույն օրն իսկ սրբություններս էին պղծում, շաբաթներս ապականում. Երբ իրենց որդիներին կուրքերին էին զոհաբերում, նույն օրն էլ իմ սրբավայրերն էին մտնում և պղծում դրանք. Այսպես էին վարվում իմ տան մեջ»։ Եզեկիել 23-րդ գլուխ։ Այսքանը բավական է, որպեսզի ապացուցվի, որ աստվածաշնչում գրված կրակով բոցի միջով անցկացնելը նույն ողջակեզ մատուցելն ու զոհ մատուցելն է կրակի վրա, այրելն է երեխաներին, և աստվածաշնչյան մյուս բոլոր հատվածներում նշվածները վերաբերվում են մարդկային զոհաբերությունների պղծություններին։ Ամոթ բոլոր այն աղանդավորներին, ովքեր մեր ժողովրդի մեջ սուտ լուրեր տարածելով և սնոտի վախեր սերմանելով, զրպարտում են հեթանոսական պղծությունները վերացրած Քրիստոսի Սուրբ Եկեղեցուն, մեղադրելով մեզ այսպիսի աններելի մեղքերի մեջ։ Ինչպես տեսնում եք, մենք երբեք չենք արել այդ ամենը և չենք էլ անելու, ով կարող է ասել, որ մենք մեր երեխաներին ողջակիզել ենք կրակի վրա։ Իհարկե այդպիսի բան չի եղել։ Ուրեմն, եթե չեք կարող կառուցել, գոնե մի քանդեք, եթե իզորու չեք որևէ բարիք գործել ձեր ազգին, գոնե մի վնասեք։ Իսկ ինչ արարողություն ենք անում և ինչու ենք տոնում մենք տյառն ընդառաջը։ Նախ պետք է իմանալ, որ տրնդեզին խարույկ վառելու և դրա վրայի ցատկելու արարողությունը հայ քրիստոնյայի համար ունի չափազանց կարևոր նշանակություն, որի մասին ցավոք քչերը գիտեն։ Այն վկայությունն ու խորհրդանիշն է այն բանի, որ տիրոջն ընդառաջ գնացողները և նրան փրկիչ դավանողները, քրիստոնեությամբ լուսավորվելով, սատանայապաշտությունից դառնում են ճշմարիտ աստվածպաշտության, ազատագրվում են չար դևերից ու հեթանոսական բոլոր սին և կրակապաշտական հավատալիքների ստրկությունից։ Ավետարանում այս մասին մարգարեաբար գրված է, որ երբ Սուրբ Սիմեոն ծերունին հոգով առաջնորդված եկավ տաճար և երբ ծնողները բերեցին Հիսուս մանկանը, նրա վրա կատարելու ինչ որ օրենքի սովորության համաձայն էր, Սիմեոնը նրան իր գիրկն առավ, օրհնեց Աստծուն ու ասաց. «Այժմ, ով Տեր, ըստ քո խոսքի խաղաղությամբ արձակիր քո ծառային, որովհետև աչքերս տեսան քո փրկությունը, որ պատրաստեցիր բոլոր ազգերի առաջ, լույս, որ կլինի հայտնություն հեթանոսների համար և փառք Իսրայելի քո ժողովրդի համար»։ Նոր Իսրայելը, այսինքն Աստծո որդու այրամբ փրկագնված քրիստոնյա ժողովուրդը, մեր Տեր Հիսուս Քրիստոսով լուսավորվեց ու ազատագրվեց սատանայի մոլորություններից, որովհետև բանսարկուն խավարացրել էր մարդկանց միտքը, ամենայնի առաջին պաշտելու փոխարեն նրանց մղելով սնոտի բաների երկրպագության։ Իսկ Հայաստանը, հանդիսանալով արևելք արևմուտքին կապող կարևորագույն օղակ, որով անցնում էր նաև Մետաքսի մեջ ճանապարհը, բնականաբար զերծ չէր կարող մնալ հեթանոսական, այսինքն այլ էթնոսներին հատուկ մոլորությունները փոխարելուց։ Մինչ քրիստոնեությունը, հայոց մեջ առկա էր այլ ազգիների հեթանոսական սին հավատալիքների, թե արևմտյան, թե արևելյան ուսմունքների խառնուրդը, ինչպես նաև պարսկականը, ասորականը և այլք։ Սակայն մինչև մոլորվելը, ըստ պատմագիտական բազմաթիվ փաստերի, մեր ազգի ավանադիր նախնի հայկ նահապետը, թորգոմատ անշարավիղը, լինելով Նոյի 5-րդ սերունդը և սերելով Նոյի կրծեր որդի հապետից, պաշտում էր Նոյի պաշտած միակ և ճշմարիտ Աստծուն, և անտրամաբանական է հայերի սկզբնական հավատալիքը համարել հեթանոսությունը։ Ոչ, այդ մոլորությունները հետագայում է այլ ազգիներից տարածվել մեզանում, հետևաբար այն հայկական չէ,
Պարսկական նախաիսլամական կրոնը մազդեզականություն կամ զրադաշտականություն է անվանվել։ Եվ քանի որ հնում համատարած երևույթ էր այլազգիների հետ խառնակ ամուսնությունները եւ միմյանցից զանազան կրոնական ուսմունքների փոխարությունները, ոստի կրակից վախենալ նույն պաշտելը, որը մազդեզական կրապաշտության առանցքն էր, գոյություն ուներ նաեւ հայերիս մեջ։ Բացի սրանից մեզանում առկա էր նաև հունահռոմեական բազմաստվածության հավատալիքներից փոխարված հեթանոսական կրապաշտությունը։ Զրադաշտականությունն ամենագլխավոր պաշտամունքը մատուցում էր կրակին։ Այս պաշտամունքն այնքան տարածված էր ու այնքան ժողովրդական, որ զրադաշտական և մազդեզական անունները հաճախ փոխարինվում էին կրակապաշտություն անունով։ Զրադաշտական հավատացյալն այդ կրակի մեջ տեսնում էր իր մեծ չակերտների մեջ ասված բարերար Ահուրա Մազդա Դևին։ Նրա երկրպագելու համար ժամանակին շինվել են հատուկ տաճարներ, որոնց մեր մատենագիրները Ատրուշան կամ Կրակարան են անվանել։ Այդ ծածկված շինությունների մեջ հաստատված սեղանները մետաղյա անոթներ են եղել, որոնց մեջ մշտապես մոխիր է պահպանվել։ Մոխրակույտի վրա անուշահոտ յուղերի օգնությամբ 4 ճիպոտներ են այրել։ Սեղան նորոգիշեր սպասավորել են 2 կամ 3 քուրմ, որպեսի կրակը մշտավար լինի։ Ժողովուրդը կանգնել է կրատան մեջ իր համար նախատեսված տեղում։ Սպիտակ հակած քրմերը կրակին երկրպագության արարողություններ են կատարել։ Կրատաներում դրված են եղել նաև ձեռակերտ կուրքեր, որոնց նույնպես երկրպագել և զոհաբերություններ են արել։ Զրադաշտական օրենքը պիղծ է համարել այն ամենը, ինչը դուրս էր գալիս կամ կտրվում էր մարդու մարմնից, բացառություն էր միայն շունչը։ Եվ քանի որ թուքն էլ էր անմաքուր համարվում, ուստի կրակին պաշտամունք մատուցողը բերանը կապում էր որպեսի կարդալիս կամ երգելիս, բերանի թուքը չընկնի կրակի վրա ու այն չպղծվի։ Այս ամենն իմանալուց հետո ինքներդ երևակայեք, թե ինչ կանեին կրապաշներն այն անձին, ով կհանդգներ կրակի վրայից թռչելով անարգել այն։ Դա հեթանոսական աշխարհում պարզապես անհնար է պատկերացնել։ Ոչ հունահռոմեական հավատալիքների, ոչ առավել ևս պարսկական կրոնի հետևորդները չէին կարող սրբագործվել կրակի վրայից թռչելով, որովհետև այն դիտվելու էր որպես աստված անարգություն, սրբապղծություն և իրենց ժողովրդի վրա բերվող անեծք։ Ու նաև դևերն էլ իրենց հերթին կրակի միջից սնոտի նշաններ էին անում և սարսափազդու ձայներ հանելով վախեցնում մարդկանց, իսկ եգիպտական հեթանոսական պիղծ մոգություններից փոխարված գուշակությունները, որոնք կրակի և արձանների միջոցով անում էին մոգերն ու քրմերը, դրանց հանդեպ առավել մեծ սարսափ էին առաջացրել ժողովրդի մոտ։ Փաստորեն թե պարսիկները, թե հայերը երկյուղում էին կրակից, այն համարելով սրբազան և արարիչ։ Սաստիկ վախով երկյուղում էին նաև ձեռակերտ և գարշելի, խուլ ու համար չաստվածների արձաններից, որոնց միջից դևերը նույնպես վախեցնող ձայներ էին հանում և սին նշաններ էին ցույց տալիս, քանի որ դևերը մարդկանց աստվածուրացության և սատանային երկրպագելու պատճառով բնակություն էին հաստատել կրակի, ջրի, արձանների և այն ամենի մեջ, ինչը բասարկուի խափեությամբ պաշտվում էր մարդկանց կողմից։ Դրա մասին վկայում է նաև Սուրբ Ռիփսիմյանց կույսերի վարքը, երբ Սուրբ Կույսերը գալով Հայաստան, վտարեցին դևերին քարայրներից և քարանձավներից ու բագիների միջից։ Այդ պատճառով է Աստվածաշնչում գրված, թե հեթանոսների բոլոր կուրքերը դևեր են և Տերը ստեղծեց երկինքը, Սաղմոս 95։ Եվ դարձյալ, ազգերի բոլոր աստվածները կուրքեր են, իսկ Աստված երկինքն է արարչագործել։ Նաև գրված է. Այն աստվածները, որոնք երկինքն ու երկիրը չեն ստեղծել, կորչելու են երկրից և այս երկնքի տակից։ Տերն է, որ իր զորությամբ ստեղծեց երկիրը, իր իմաստությամբ հաստատեց տիեզերքը և իր հանճարով տարածեց երկինքը։ Ոստի քրիստոնեական վարդապետության ճշմարիտ լույսով, ինչպես հայերիս, այնպես էլ համայն մարդկությանն ազդարարվում է, որ մարդը պատկերն ու նմանությունն է Աստծո, մարդն է երկրի իշխանը և արարչագործության ամեն ինչն Աստված դրել է մարդու հնազանդության տակ, քանզի նա է արարչագործության պսակը։ Խափերության ծառայական լծի տակ գտնվող մարդկանց քրիստոնեությամբ քարոզվեց, որ կրակը, արեգակը, տարերքը, լուսատուները, արձաններն ու այլ իրերը չեն կարող արարիչ և լույս լինել, չեն կարող գոյացնել և կառավարող լինել, չեն կարող երկրպագելի ու պաշտելի լինել, որովհետև մեր արարիչ Տերը Հիսուս Քրիստոս, Հոր Ծոցի Միածինն ու մարդացյալ բանն Աստված ասում է. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք չի գա հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Ես եմ աշխարհի լույսը, ով իմ հետևից է գալիս, խավարի միջով չի քայլի, այլ կընդունի կենաց լույսը։ Ես Աստծուց ելա, ելա հորից
եւ եկա աշխարհ։ Ճանաչեք ճշմարտությունը, ու այն կազատի ձեզ։ Սկզբից էր բանը, եւ բանն Աստծո մոտ էր, եւ բանն Աստված էր։ Նա սկզբից Աստծո մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ, եւ առանց նրա չեղավ ոչինչ, որ եղել է։ Այս ամենը գրված է Հովանու ավետարանում։ Եվ բոլոր մարդկանց, հատկապես Սատանայից մոլորված հեթանոսներին, այս աստվածհայտության մասին Սուրբ Եսայի մարգարեի միջոցով այսպիսի ավետիս է տրվում. Այն ժողովուրդը, որ խավարի մեջ էր նստում, մեծ լույս տեսավ և լույս ծագեց նրանց համար, որ ապրում էին ստվերով պարուրված մահվան աշխարհում։ Այդ պատճառով էլ Դավիթ մարգարեն ազդարարում է. «Քո խոսքը ճրագն է իմ ոտքերը և լուսավորում է իմ շավիղները»։ Սա է դիարնընդ առաջի Սուրբ խորհուրդը, որը նախատունակին քարոզում ենք խարույկի վառման ու դրա վրայից ցատկելու արարողությամբ։ Եվ քանի որ մեր տարածաշրջանի ժողովուրդների միջից չեր ելնում կրակի հանդեպ ունեցած սնոտի վախը, ուստի Սուրբ Եկեղեցու հայրերն իմաստնաբար կարգել են, որ հավատացյալները աշխարհի լույսին մեր տիրոջն ընդառաջ գնալու և նրա փրկության լույսով լուսավորվելու տոնի նախատոնակին մասնակցեն երեկոյան ժամերգությանը։ Եկեղեցում նրանք փրկչին հարսնացած իմաստուն կույսերի վարվող լապտերների օրինակով Քրիստոսի վարդապետությամբ լուսավորվելու խորհրդանիշ հանդիսացող օրհնված մոմերը ձեռքներին, լույս զվարթ շարականը երգելուց ու ընդհանրական աղոթքից հետո հոգևորականների առաջնորդությամբ պետք է դուրս գային եկեղեցուց։ Այնուհետև պետք է կատարվեր անդաստանի կարգը, որն աշխարհի չորս կողմերի օրհնության խորհուրդն է կրում, և ժողովուրդը հենց դրանից է, որ դարեր շարունակ դրանդեզի տոնի հետ կապել է գարնան ավետաբերի ուտեր աստուծոթի բարեխառնության, հունցքի առատության, արտերի բերիության, տնտեսական բարեհաջող ելքի, մարդկանց առողջության, սերունդների աճի ապահովման, զանազան չարիքների կանխարգելման, դևերի հալածվելու և ամուսինների օրհնության ակնկալիքը, քանի որ հավատում էին տիրոջ զորությանը և նրանց ապավենը Աստված էր։ Իսկ վերջում ժողովուրդը պետք է մասնակցեր եկեղեցու բակում խարույկի վարման արարողությանը, խարույկ, որից անմտաբար այդքան սարսափում էր։ Այդ ժամանակներից սկսած ամեն տարի շարականների երգեցողությամբ եկեղեցու Սուրբ խորանից իջեցվում է ճրագը, որը խորհրդանշում է երկնքի բարձունքներից երկիր իջած մարմնացյալ Աստծո մարդկանցը շնորհած ճշմարիտ աստվածպաշտության և միակ ստեղծիչին սիրելու լուսավոր վարդապետությունը, ինչպես Տերն է ասում, թե երկրի վրա կրակ գցելու եկա և ինչքան լավ կլիներ, որ արդեն իսկ բորբոքված լիներ։ Ավետարան ըստ Ղուկասի։ Այդ կրակով է այրվում խարույկը, որով խորհրդաբար վկայում ու ցույց է տրվում, որ քրիստոնեության ճշմարի լույսով ոչնչացավ քարի, փայտի, տարերքի և լուսատուների, բնության տարերի և չար ոգիների պաշտամունքը։ Իսկ խարույկի վրայից թռչելով խոստովանում ու դավանում ենք, որ այլևս չենք վախենում դրանցից, քանի որ այդ ամենը դիվական խաբեություն էր և այդ վախն արմատացել էր մարդկանց մեջ Սատանայի բանսարկությամբ, իսկ մեր Տերը, Հիսուս Քրիստոս, ազատեց մեզ սնոտի ապաշտություններից ու սին վախերից։ Տիեզերական եկեղեցու Սուրբ Վարդապետ Եփրեմ Խուրի Ասորին, ով ապրել է Քրիստոսից հետո 306 թվականից մինչև 373 թվականը, այսինքն մոտավորապես այն ժամանակներում, երբ արևելքի քրիստոնյաների մոտ հաստատվում էր այս արարողությունը, արձանագրում է հետևյալը. Ջահերն ու խարույկները ունեն հետևյալ պատճառները, նախ որովհետև հեթանոսները Աստծո պատիվը կրակին էին մատուցում, իսկ մենք ցույց ենք տալիս կրակը որպես Քրիստոսի ծառա, որի համար էլ այն բերում ենք Աստծուն ծառայեցնելու։ Նաև վրայից թռչելով այն ոտնատակ ենք տալիս, վկայելով, թե դու Աստված չես, այլ նա է Աստված, ով ծնվելուց հետո 40 օր անց եկավ տաճար։ Եվ ինչպես Սուրբ Գրիգոր Տաթևացին է ասում, հեթանոսները պաշտում էին բոլոր արարածներին, առավելաբար հուրը, ինչպես Պարսից ազգը։ Ուստի մենք վարված հուրն ընծայում ենք ի պատիվ Աստծո, ասելով, թե դու ես ճշմարիտ Աստված, որ այժմ երևացիր, իսկ հուրն Աստված չէ, այլ քո արարածը։ Այդ պատճառով էլ քեզ ծառայության ենք բերում։ Խարույկի հուրը բորբոքելով Աստծո սիրո հուրն ենք հայցում մեր մեջ։ Հեթանոսներն Աստծո պատիվը կրակին էին մատուցում, իսկ քրիստոնյաներս կրակը ծառայեցնում ենք Աստծուն։ Ինչպես որ եբրայեցի մանուկները ծառերի ոստերն ընծայեցին ի պատիվ Քրիստոսի, որի մասին կարդում ենք Մատթեոսի ավետարանում, որովհետև նա է ճշմարիտ Աստված, նույնպես և մենք հուրն ենք ընծայում։
Երկրորդ գալեստյան ժամանակ հուրը պիտի գնա տիրոջ արջևից, որպեսի լուսավորի սրբերին և բարեպաշտներին, իսկ չարերին ու անհավատներին սատանայի հետ հավիտենական հրի դատապարտի։ Այսպիսով, ինչպես տեսանք, եկեղեցու բակում վարվող խարույկը, մոմերը տուն տանելը, ըստ էության որևէ կապ չունեն մեր հեռավոր հեթանոս նախնիների կրակի պաշտամունքի հետ, որովհետև քրիստոնեության լույսով լուսավորվելով վկայում ենք, որ ամեն ինչ պատկանում է տիրոջը և նրա կողմից է շնորված մարդկանցս։ Իսկ վարվող ճրակը մեր տները տանելը խորհրդանշում է, որ մեր ամբողջ ընտանիքն է կրապաշտության խավարից անցել քրիստոնեության լույսին։ Նաև այս պատճառով է, որ հատկապես նորապսակներն են ցատկում կրակի վրայից, վկայելով, որ իրենց նորաստեղծ ընտանիքը ոչ թե խառնակրոն կամ անհավատ, այլ Աստծո եկեղեցի հաճախող ճշմարիտ քրիստոնյա հավատացյալ ընտանիք է, լուսավորված Աստվածային Սիրո ճշմարիտ վարդապետությամբ, ինչպես մեր տիրոջը տաճար բերող Սուրբ Մարիամն ու Հովսեփը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսին Երուսաղեմի տաճարում ջահերով դիմավորելու մասին եկեղեցու սրբազան ավանդույթը նաև գրում է հետևյալ կարևոր պատմական վկայությունը. Սուրբ Մարիամն ու Հովսեփը երեկոյան հասան տաճար, մութը պատել էր երկիրը։ Տաճարի դուրը, որ վաղուց ի վեր փակ էր, ինքնին բացվեց նրա առջև, ինչպես որ Եզեկիել մարգարեն էր ասել. «Այդ դուրը փակ է մնալու ու չի բացվելու, նրանով ոչ ոք չի անցնելու, որպեսզի Իսրայելի Տեր Աստվածը մտնի այդ տեղով»։ Սա նաև մեր Սուրբ Տիրամոր մշտակուսության խորհուրդն է հայտնում։ Այդպես դուրը փակվել էր ըստ Մարգարեայի խոսքի, որ ասաց Բաբելոնում, և այնտեղ Երուսաղեմում դուրը փակվել էր առանց փականի և սողնակի։ Փակվել էր այնպես ամուր, որ եթե 1000 երկաթ և ճոպան բերեին դուրը բանալու համար, չէին կարողանա։ Իսկ այսօր Քրիստոսի գալեստյամբ հանկարծ դուրն ինքն իրեն բացվեց։ Դրան բացվելու ուժգին ձայնից դղրդաց ողջ քաղաքը, և բոլորը դուրս վազեցին։ Եվ քանի որ մութը պատել էր քաղաքը, բոլորը եկան վառվող ջահերով ու լապտերներով տեսնելու տաճար եկած մանգանը։ Ձայն էին տալիս միմյանց և ասում. «Տերն ընտարաչ», իսկ ոմանք պատասխանում են. «Տերն ընդայս»։ Եվ փութապես տաճար գալով տեսան Հովսեփին ու Մարիամին գրկում մանուկ Հիսուսին։ Տաճարում տեսան հինավուրց և զարամյալ Սիմյոն ծերունուն։ Այդ խոսքերի ձևափոխմամբ է հետագայում հայերիս մոտ առաջացել «տերն ընդարաչ», «տերնդայս», «տերնտես» կամ «տերնդես» անունները։ Իսկ այս տոնին տիրոջը ջահերով ընդարաչ գնալը գալիս է երուսաղեմացիներից, ովքեր եկան տեսնելու Սուրբ Տիրամորը անխախտ կուսությամբ, այսինքն Եզեկիելի տեսած փակված դռան խորհրդով ծնված և տաճար եկած մանուկ փրկչին։ Սիրելիներ, մի վախեցեք թրչել կրակի վրայից, ինչպես ձեզ մոլորեցնում են տգետները, աղանդավորներն ու կիսահեթանոսները, այլ ընդհակառակը, վերը ասվածների իմաստների շուրջ խորհելով և գիտակցելով հայ քրիստոնյա լինելու պատիվը, համարձակապես ցատկեք կրակի վրայից ու խոստովանեք, որ այլևս ազատագրված եք կրակի հանդեպ ունեցած սնոտի վախերից։ Ցնծացեք և ազգային երգու պարով տոնախմբեցեք մեզ առաջին քրիստոնյա ազգին միածնի աչքով շնորված փրկությունը, որը պարգևվեց մեզ հայաստանյաց լուսավորիչ Սուրբ Գրիգորի և մյուս նահատակ սուրբերի հավատքով ու անձնազոհ ջանքերով։ Եվ քանի որ հայ առաքելական Սուրբ եկեղեցին նաև ազգապահպան եկեղեցի է, ուստի մենք պարտավոր ենք պահպանել և գալիք սերունդներին փոխանցել մեր ազգի մշակույթային հարուստ ժառանգությունը, պայմանով, որ ժողովրդի միջից պետք է արմատախիլ լինեն տգիտության հետևանքով առաջացած բոլոր սխալները։ Մի լսեք բոլոր նրանց, ովքեր նենգաբար խրովում են ձեր միտքը, որովհետև վախենալով քրիստոնեական և ազգային այս գեղեցիկ տոնախմբությունից, ակամայից ընկնում էին խարույկի հանդեպ տացվող սնոտի վախերի մեջ, իսկ այդ մասին գրված է, որ Աստված ատում է նրանց, ովքեր սնոտի աբար են երկյուղում, սա ասվում է Դավթի սաղմոսների մեջ։ Տեսնում եք, թե ինչպիսի ծայրահեղությունների ու վերը նշված սնոտի ապաշտությունների մեջ կարող են ընկնել բոլոր նրանք, ովքեր չիմանալով այս ամենը, ականջ են դնում անուսներին, աղանդավորներին և նեոհեթանոսներին։ Մենք տիրոջով ազատագրված ենք կրակի հանդեպ վախերից, մեր փրկչին հավատալով բոլորս արդեն դարձել ենք Քրիստոսի քաջ զինվորները, իսկ նրանք սուտ բաներ քարոզելով մոլորեցնում են ժողովրդին ու դարձյալ գցում անիմաստ տագնապների մեջ։ Ինչ է սա, եթե ոչ նորորդյա սնահավատություն։ Մարդկանց մղում են խարույկից խորշելու այն դեպքում, երբ Սուրբ Պողոս Առաքյալն ասում է.
Ամեն ինչ մաքուր է մաքուրների համար, բայց պիղծերի ու անհավատների համար ոչինչ մաքուր չէ։ Նրանց միտքն ու խիղճը պղծված են։ Հայտարարում են, թե ճանաչում են Աստծուն, բայց իրենց գործերով ուրանում են նրան, որովհետև պիղծ են, անհնազանդ և որևէ բարի գործի անպիտան։ Տիտոսին առաջին գլուխ։ Եվ դարձյալ ասվում է. Աստված մեզ չտվեց երկչոտության ոգի, այլ զորության, սիրո և զգաստության։ Միթե կարող է խարույկի վրայից թրչելը պղծել այն մարդուն, ում խղճմտանքը մաքուր է, իսկ գիտելիքները ճշմարիտ։ Ինչպես տեսանք, Աստվածաշնչում ասվում է, որ ոչ։ Իսկ ինչ են անում այսօրվա տգետներն ու աղանդավորները։ Սինվախեր են սերմանում Աստծո լույսով փրկագնված Քրիստոսի ժողովրդի մեջ և ստիպում են, որ մարդիկ ակամայից սովորական կրակին վերագրեն ինչ-որ միստիկ նշանակություն։ Հենց սա է մեղքը, հենց այսպիսի քարոզներ անողներն են չարիք գործում։ Արհամարեք կրակը, սիրելիներ, ու զորացեք ճշմարտությամբ։ Սիրելի քրիստոնյաներ, եթե խորհրդային տարիներին անհավատները նենգափոխելով են ներկայացրել դարավոր ավանդույթները, ապա ոչ թե պետք է դրանք վերացնել, այլ պատմական ճշմարտությունը քարոզել, շտկել ժողովրդի մեջ արկասխալները, մոտեցնելով Քրիստոսի սուրբ եկեղեցու կողմից ուսուցանվող ճշմարիտ իրողություններին։ Սակայն, քանի որ սուրբ գրքում հեթանոսների և աղանդավորների մասին գրված է, թե չար և խաբեբա մարդիկ ավելի առաջ կգնան չարության մեջ, իրենք մոլորված ուրիշներին էլ կմոլորեցնեն, ուստի չպետք է լսել տգետներին ու ամեն ինչ ծուր ներկայացնող վնասատու մարդկանց, այլ միայն սուրբ եկեղեցուն։ Մարդը ի տարբերություն անբան անասունների չի սարսափում կրակից, այլ ընդհակառակը Աստծո շնորհով այն մշտապես ծառայեցնում և հնազանդեցնում է իրեն։ Իսկ սատի հայր Սատանան, մարդկանց մղելով կրակապաշտության, սնահավատության և արևապաշտության, անարգել էր մարդու աստվածաշնոր պատիվը։ Այս պատճառով է, որ ցատկելով կրակի վրայից, կոխոտելով և անարգելով կրակապաշտությունը, վկայում ենք, որ փրկիչն իր սուրբ չարչարանքներով և հարությամբ հաղթել է չարին, իսկ մեզ ազատել սնոտի բաների հանդեպ երկյուղից։ Անուսները իրենց տգիտությամբ չեն հասկանում այս ամենը, քանի որ եթե հասկանային, ապա խարույկի վրայից ցատկելը չէին վերագրի հեթանոսությանը։ Չկա որևէ պատմական և կրոնական աղբյուր, որով կկարողանան հիմնավորել, որ մեր սուրբ հայրերի կողմից կազմված այս արարողությունը, որով ժողովուրդը ազատագրվեց սնոտի վախերից ու պիղծ պաշտամունքներից, փոխարված է հեթանոսությունից։ Անտրամաբանական է նրանց պնդածը, քանի որ նախ պատմականորեն չի եղել այդպիսի բան։ Երկրորդ, ինչպես արդեն երևում է, հնում իրենց սնոտի չաստված կրակին ու մոխրին երկրպագել են, ոչ թե վրայից ցատկել և անարգել կրակապաշտությունը։ Իսկ չակերտների մեջ ասված սրբազան համարվող կրակն անարգող մարդուն անգամ սպանում էին սարսափելի և դաժան մահով, ինչի պատճառով, որ նահատակվեցին բազում քրիստոնյա շատ սուրբ մարտիրոսներ, ովքեր անարգում էին կրակապաշտությունը և կուրքերին։ Իսկ բոլոր նրանք, ովքեր հակառակն են պնդում, ովքեր այլ բաներ են ձեզ պատմում, պատմությունն են կեղծում և սուտ պատմություն են հորինում։ Իսկ մենք, մեր Տեր Հիսուս Քրիստոսին ճշմարտապես հավատացող հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու զավակներս, թող որ գիտակից ու ուղիղ հավատքով ընթանանք տիրոջն ընդառաջ և փառավորենք Հորը Որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն, փառք Սուրբ Երրորդությանը, շնորհավորում ենք բոլորիս այս հիանալի տոնի կապակցությամբ, մաղթում ենք, որպեսզի հաստատ մնաք ուղափառ հավատքի մեջ, մաղթում ենք, որպեսզի Տերը բոլորիդ ընտանիքները օրհնի, իսկ մեր նորապսակներին երջանկություն և անսահման սեր ենք ցանկանում, ցանկանում ենք, որպեսզի Աստված օրհնի նրանց նորաստեղծ ընտանիքները և շատ-շատ բալիկներ պարգևի։ Աստված օրհնի բոլորիդ, սիրելիներ, մերժենք սուտ պատմությունները, հեռացնենք մեզնից ամեն մի ստություն, այսօր դուք իմացաք ճշմարտությունը, այսուհետև հանգիստ խղճով կտոնեք տյառն ընթառաջը, փառք մեր Տեր Աստծուն։